Բարև բոլորին, այսօր փետրվարի 18-ն է, լուսնային 10-րդ օրը, որը սկսվում է ժամը 11:31 րոպեից մինչև փետրվարի 19-ը ժամը 10:15 րոպե։ Ընդամենը փետրվարի 19-ին ունենք մի քանի րոպե, որը որ լուսինը պետք է կանգ առնի, դա առավոտյան 7:21 րոպեից մինչև 7:25 րոպեն է։ Օրվա գույնն է, նարնջագույնը և կապույտը։ Օրվա քարերն են փիրուզը, յանտարը։ Իհարկե օրը նաև կարգախոս ունի, մի մոռացեք ձեր ընտանիքի մասին։ Օրվա խորհրդանիշը դա շատրվանն է, աղբյուր, սունկ։ Սա վկայում է այն մասին, որ ջրի ցանկացած ընթացակարգ այսօրը օգտակար է, քանի որ ամրապնդվում է կապը մարդու և ջրի տարերքի միջև։ Այսօրը համարվում է տարվա ամենաերջանիկ օրերից մեկը։ Նախատեսված է ստեղծագործելու, նոր գործեր սկսելու, գիտելիքներ ձեռք բերելու համար։ Շատ ակտիվ օր է։ Կարող եք հանգստանալ ամեն հոգսից։ Բավականին շատ էներգիա կունենաք, որը հարկավոր չէ անհիմն օգտագործել։ Ծանր ֆիզիկական ծանրաբեռնվածության և մտավոր աշխատանքի համար այսօր այդքան էլ բարենպաստ չէ։ Լուսնային 10-րդ օրը երկնային նվերների օրն է։ Այսօր ասես կախարդությամբ ամեն ինչ հեշտությամբ է ստացվում։ Օրինակ, պատահական գնված վիճակախաղի տոմսը կարող է շահող լինել, կամ կարող եք վաճառել և ինչ-որ նոր բան գնել, որի մասին որ վաղուց էիք երազում և շատ մատչելի գնով։ Այսօր կարող եք նվիրատվություններ անել, կապ չունի թե ինչ և որքան, բոլոր այն մարդկանց և երեխաների համար, ովքեր ունեն դրանց կարիքը։ Նաև կարող եք նվիրատվություններ անել եկեղեցիների և տաճարների կառուցման, մանկատների և ապաստարանների պահպանման համար։ Հավատքի և հավատարմության օր է, ինչպես նաև ավանդույթների պահպանման և դրանց հետևելու օր։ Ամեն վիշտ և տխրություն այսօր կանցնի ընդամենը մի քանի ժամում։ Այսօր ավելի սիրով կլինեք և կցանկանաք բոլորին օգնել։ Լուսնային 10-րդ օրը շատ լավ օր է տան շինարարական աշխատանքներ սկսելու համար, ինչպես նաև տան բարեկարգման, այգու հողամասում ոչ շատ ծանր գործեր անելու համար, նաև շատ շփվեք ընտանիքի անդամների հետ։ Այսօր հնարավորինս փորձեք օրն անցկացնել ընտանեկան շրջապատում, նաև որևէ օգտակար բան անել ընտանիքի համար, օրինակ բոլոր ընտանիքի անդամներով մաքրեք բնակարանը կամ վերանորոգման աշխատանքներով զբաղվեք, նաև տան իրեր փոխեք, տեղափոխեք։ Նաև տան համար կարող եք նոր իրեր գնել, եթե հնարավորությունը կբավականացնի, ապա կարող եք փոքր շատրվան գնել կամ նաև պատրաստել։ Հղիություն, որպեսզի լուսնային 10-րդ օրվա բեղմնավորված երեխան երջանիկ լինի, ապա պետք է նախապես պատրաստվեք դրան։ Գնացեք եկեղեցի, աղոթեք նրա հետագա ճակատագրի համար, խնդրեք նրա համար երջանիկ ճակատագիր։ Նաև այսօրը բեղմնավորված երեխան շատ սերտ կապի մեջ կլինի իր ընտանիքի հետ, իր նախնիների հետ, որոնք հետագայում շատ կաջակցեն իրեն։ Եթե դուք բարեկեցիկ կյանքով չեք ապրում, ապա հավանական է, որ այսօրվա բեղմնավորված երեխան չկարողանա հարստանալ։ Համենայն դեպս իր համար գումարը չէ, որ երջանկություն կբերի, ինքը կունենա հնարավորություն հետաքրքիր կյանքով ապրելու, նաև շատ կսիրի ճանապարհորդել։ Այսօրվա ծնված երեխան կարող է ամբողջ կյանք անցկացնել տարբեր երկրներում պտտվելով, կսիրի շատ ճանապարհորդել, կարելի ասել կլինի մոլի ճանապարհորդ։ Եթե նույնիսկ իրենք չկարողանան իրականացնել իրենց երազանքները հեռավոր երկրների մասին, նրանք ամբողջ կյանքում կերազեն նրանց մասին։ Նրանք ռոմանտիկ են և արկածախնդիր։ Նրանք շատ լավ կապ ունեն տիեզերքի հետ, իրենք էներգիա են վերցնում տիեզերքից։ Բայց այսօրվա ծնվածների մեջ կան շատ ագահ մարդիկ, և դրա պատճառով հնարավոր է հանդիպեն մշտական խոչընդոտների։ Ովքեր որ ծնվել են լուսնային 10-րդ օրը, ապա կարող եք միանշանակ ձեզ երջանիկ և հաջողակ համարել, քանի որ ձեզ ընձեռվում է ապրել շատ-շատ երկար։ Սուրբ ջուրը, հատկապես մկրտության ջուրը ձեզ շատ հաջողություն կբերի, ինչպես նաև կբուժի շատ հիվանդություններից։ Մարդիկ անընդհատ կդիմեն ձեզ օգնության համար, քանի որ ձեր ուժն ու էներգիան շատ կլինի։ Դուք պատկանում եք այն ընտրյալներին, ովքեր գրեթե հոգնածություն չեն ունենում։ Եթե անգամ հոգնում եք, ապա ձեզ մոտ կարծես առաջանում է երկրորդ ավելի ուժեղ էներգիա, և կարողանում եք ամեն գործ հասցնել իր ավարտին։
Շատ երջանիկ են նաև լուսնային 10-րդ օրվա ծնված տղամարդիկ, քանի որ իրենց մոտ տղամարդկային ոչ մի խնդիր չի առաջանա։ Այսօր լավ օր է նոր տուն, ջերմոց կամ բաղնիկ կառուցելու համար։ Լավ է նաև տան կամ բնակարանի վերանորոգումը սկսելու համար։ Կենցաղային հարցերում ամեն ինչ լավ կստացվի։ 10-րդ լուսնային օրը շատ լավ է տուն կառուցել, ամառանոց, նոր կահույք բերել, սկսել նաև վերանորոգում և իհարկե բոլոր բիզնեսները այսօր հաջող կլինեն։ Սանրվածքներ։ Այսօր բացարձակ բարենպաստ չէ մազերը կտրել, անգամ ծայրերից։ Կտրելուց ավելացնում եք ձեզ մոտ մի շարք հիվանդություններ։ Կարող է խնդիրներ առաջանալ տեսողության, հոտի, համի հետ կապված և բոլոր զգայարանների հետ կապված։ Եթե փոփոխություններ եք ուզում անել այսօր, ապա կարող եք ներկել ձեր մազերը։ Կարող եք ձեր մազերը ներկել հնայով կամ դրանով դիմակ պատրաստել և քսել ձեր մազերին։ Այսօրը պետք է հնարավորինս հաճախ սանրել մազերը։ Բիզնես և աշխատանք։ Հիանալի օր է ցանկացած շինարարություն մեկնարկի համար և նաև հիմք դնելու համար։ Կարող եք նաև երկարաժամկետ նախագծեր մշակել, որոնք նախատեսված են ապագայի համար։ Ձեր կյանք հնարավորինս նորիցներ մտցրեք, մտածեք բոլոր ոլորտների վերաբերյալ և ինչը որ կկարողանաք անել, թե ֆիզիկապես և թե գումարային առումով, ապա սկիզբը սկսեք հենց այսօր։ Կարող եք նաև բացել անշարժ գույքի գործակալություն կամ շինարարական ընկերություն։ Անշարժ գույքի գործակալների դեպքում այսօրը նույնպես հաջողություն կբերի։ Շինարարները հաջողության կհասնեն ամենադժվար գործարքներում։ Լավագույն օրերից մեկն է նոր բիզնես սկսելու համար, անգամ բիզնեսը գրանցելու համար։ Այսօրը նաև շատ բարենպաստ է անշարժ գույքի համար։ Ովքեր ցանկանում են վաճառել, կարող են այսօր հայտարարություն տեղադրել։ Լուսնային 10-րդ օրը բացված բիզնեսը ներդրումներ և ժամանակ է պահանջում իր զարգացման համար։ Նա շատ շուտ չի կանգնի և ժամանակի ընթացքում կվերածվի կայուն բիզնեսի։ Այսօրը ներկայացված գովազդը շատ արդյունավետ կլինի, իսկ այն գաղափարները, որոնք կներկայացնեք կամ կհանրայնացնեք, դա կզարգանա։ Անձնական կյանք։ Եթե դուք վիճաբանության մեջ եք, ապա ամենա լավ օրը հաշտեցման համար դա հենց այսօրն է։ Այսօրը զակսավորված կամ ամուսնացած զույգերը, եթե ոչ հավերժ, ապա միասին կլինեն, շատ երկար և շատ երեխաներ կունենան։ Այսօրը շատ հարմար է ժամադրության, ռոմանտիկ հարաբերությունների համար։ Հակառակ սեռի հետ հարաբերությունները կբերեն ուրախություն և ամուր կապեր։ Այսօրը տանը մի նստեք։ Շատ լավ օր է ամուսնությունների համար, նրանք ամուր ու երջանիկ կլինեն ապագայում, կունենան մեծ տոհմածառ։ Այսօր խոցելի են հոդերը, կրծքավանդակի ոսկորները և շագանակագեղձը։ Այսօրվա տեսած երազները անիմաստ են, բայց շատ հաճելի, դրանք շատ հազվադեպ են իրականանում։ Այսօրը այգեգործության համար շատ բարենպաստ է, եթե տեղադրեք ջերմոց կամ կառուցեք նոր շենք կամ դրա հիմքը գցեք։ Եթե ձեր երազում կտնաք ձեր նախնիներին, ապա իրենք կփորձեն ձեզ կարևոր տեղեկություններ փոխանցել, ուշադիր եղեք։ Եվ իհարկե, ինչ կարող եք անել այս լուսնային օրը, օրը նվիրեք ընտանիքին։ Հանգստացեք և ուժերը ձեր կուտակեք, տան շինարարություն արեք և ավանդույթների ամրապնդում։ Եվ ինչից պետք է խուսափել հենց այս օրը բաց հակամարտություններից, աշխատակիցների ազատումից իհարկե և ձևավորված ավանդույթների խախտումներից։ Եվ իհարկե այսօր կիրակի է, կիրակի իշխում է արևը, սա կյանքի էներգիայով, լույսով և ջերմությամբ լի օր կլինի։ Իհարկե արևը մեզ ջերմացնում է։ Ցանկացած մարդ, եթե այսօր ցանկանա, ապա լուրջ ձեռքբերումների կհասնի։ Բավականին վստահ կլինեք և կսկսեք աշխատել նույնիսկ ամենահամարձակ նախագծերի վրա։ Եվ իհարկե օրվա մի փոքր բացասական կողմը իհարկե հնարավոր է, որ զրույցներում կարող է առաջանալ ինչ-որ իրավիճակներ, որ մարդիկ միմյանց չեն հասկանում։ Եվ նման պահերին շատ հեշտությամբ է վերածվում հակամարտությունների, քանի որ կողմերից ոչ մեկը չի ցանկանում զիջել մյուսին։ Այսօրը շատ կարող է լինել ավելի շատ խանդ և իհարկե վրդովմունք։ Դադարեք լսել ուրիշներին։ Եվ ազատություն մի տվեք ձեր բացասական զգացմունքներին։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։